Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգավորներին, որովհետև նրանք Աստծո մխիթարությունը պիտի գտնեն։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, ովքեր արդարության քաղցն ու ծարավն ունեն, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք Աստծո ողորմությունը պիտի գտնեն։ Երանի նրանց, ովքեր սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի նրանց, ովքեր խաղաղության հաստատման համար են աշխատում, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, ովքեր հալածում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ նախատեն ու հալածեն կամ ստելով ձեր մասին ամեն տեսակ զրպարտություն անեն իմ հետևորդը լինելու համար։ Ցնծացէք եւ ուրախացէք, որովհետեւ մեծ է ձեր վարձությունը երկնքում։ Հիշեցէք, որ նոյն ձեւով հալածանքի ենթարկուեցին նաեւ ձեզնից առաջ ապրած մարգարէները։